Այսօրվա ծանր իրավիճակը ինձ նաև պատմական հեռավորությունից երևույթներին նայելու պարտադրեց։ Որևէ հարցում KGB-ին մեղադրելը մանկամատություն է։ KGB-ն նրա համար էր, որ իր գործերն աներ։ Բայց մենք անհատապես պետք է իմանանք նրանց, ովքեր որ KGB-ի սպասարկուներն էին։ 1991 թվականի վերջերից տևական ժամանակ ԱԻՄ-ը ցույցեր էր անում Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունների դեմ, նաև արտգործնախարարության դիմաց, Սինգրաֆ Հովհաննեսյանի ղեկավարած գերատեսչության։ Մենք պահանջում էինք Արցախին ճանաչել, ճանաչել Արցախը։ Գիտեք, եւ Արցախի ճանաչումը չի նշանակում, այսինքն Արցախի որևէ կարգավիճակ մենք պետք է ընդգծեինք, քանի որ իշխանության էին եկել Քարաբաղ կոմիտեի տվարները, նրանք Արցախը շահարկելով էին եկել իշխանության, նրանք պետք է գոնե Արցախի հարցում ինչ-որ հաջողության հասնեին, չէ՞ որ եկել էին իշխանության, եւ մենք ասում ենք ճանաչեք Արցախը, այսինքն կամ Արցախը պետք է ճանաչվեր որպես Հայաստանի մարզ, Հայաստանի մաս, ինչը դե ֆակտո կատարվում էր, նրանց հայկական անձրագրերի ընտրվում Արցախից ընտրված պատգամավորներ կային մեր ներկայացուցչական կառույցում, կամ էլ եթե դուք հրաժարվում եք դե յուրը օրինականացնել Արցախի, միջազգայինորեն ներկայացնել Արցախի կարգավիճակը, ճանաչեք որպես անկախ պետություն, բայց ճանաչեք, այլ լակոտներ, դուք իշխանության եք եկել որպես Ղարաբաղ կոմիտե։ Ճիշտ է, Արցախի զարթոնքը ինքնորոշման գաղափարի հետ էր կապված, հրաժարվել էին նամակ Ռուսաստան թագավորից և արդեն ինքնորոշման ճանապարհով էին գնում։ Մենք արդանագրում էինք այդ ձեռքբերումը, որ դարձրել էինք նաև նրանց սեփականությունը, բայց այստեղ կա ինչ է, Լենին պարտիա Գորբաչով Ղարաբաղը մերն է, վնգստացողներ, ոչ մի քայլ չարեցին։ Այս ամենի հետևանքն է, որ մենք ոչ միայն համաշխարհային հանրությունը չնախապատրաստեցինք, այլ համաշխարհային հանրության այն հատվածին, որ անտարբեր է, հնարավորություն տվեցինք ասելու։ Լավագույն դեպքում անտարբեր է, չասեմ թշնամի։ Դե Հայաստանը ինքն էլ չգիտի, թե ինչ վերաբերմունք ունի Արցախի հանդեպ, մենք ինչի պիտի հստակեցնենք մեր կեցվածքը։ Եվ այսօրվա մասին խոսելով պիտի ասեմ, որ եթե կրկնեմ այն, ինչ երեկ գրել եմ, եթե շուտապույտ կերպով անհապաղ միջազգային դիտորդական մեծ առաքելություն չի սկսում գործել Արցախում, ապա Արցախում նույնիսկ մեկ հայ թողնելը հանցագործություն է, իսկ մի քանի տասնյակ հազարի թողնելը, որի մասին խոսում են արդեն այսօր, դա դավաճանություն է, դա նշանակում է Հայաստանը մշտական կախվածության մեջ պահել և այդ մարդկանց էլ դարձյալ թողնել պատանդի վիճակում։ Հայաստանը շատ հստակ պետք է դնի, կամ միջազգայինորեն ապահովագրվում է այն, ինչ չկարողացավ անել ոխերին բարեկամը, այսինքն նա արեց այն, ինչ ուզում էր անել, նրան մեղադրել է նույնպես ավերորդությունը, դա են իրենք։ Բռնապետական Ռուսաստանը չի կարող մարդկային որևէ դրսևորում ունենալ, միայն ապուշները կարող են այս ամենը տեսնելուց հետո դեռ Ռուսաստանի հետ և հետ ամեն հարդարացնել իրենց ստոր վախերով, միտ ապիկար լակոտ անցածորն ասում է, գիտեք, մենք Ռուսաստանի ստրուկը պիտի մնանք, ուտև գազ կարող է չտան, ուտև այդպիսի շարունակում, գնա մնա այնտեղ Ռուսաստանում, ապրի ստատկի Ռուսաստանում, սա մեր հայրենիքի վերջին մնացորդն է, այն հենակետը, որով մենք պիտի համաշխարհային հանրության աջակցությամբ, մեր արդարամատությամբ վերականգնենք այն, ինչ պատմականորեն, արդարացիորեն մեզ է պատկանում։ Աստված պահապարմեսը։